Այսօրվանից ուժի մեջ է մտնում Ռուսաստանի դեմ Եվրամիության պատժամիջոցների նոր փաթեթը։ Նոր պատժամիջոցների ցուցակում է նաև Ռուսաստանի տնտեսության համար առանցքային նշանակություն ունեցող Սբերբանկը։ Բացի Սբերբանկից ցուցակում են ՎՏԲ-ն, Գազպրոմբանկը, Նեշեկոնոմբանկը և Ռոսսելխոզբանկը։ Եվրամիության անդամ երկրների քաղաքացիներին և ընկերություններին այսօրվանից արգելվում է գնել, վաճառել այդ բանկերի բաժնետոմսերը և ընդհանրապես երկարաժամկետ ֆինանսական գործարքների մեջ մտնել նրանց։ Բացի այդ, Եվրամիությունը նաև նավթային արդյունաբերության համար անհրաժեշտ տեխնոլոգիաների վաճառքն է Ռուսաստանի համար սահմանափակում։ Այսուհետ նման տեխնոլոգիաներ Ռուսաստանին վաճառելու համար ընկերությունները պետք է հատուկ թույլտվություն ստանան կառավարություններից։ Արգելված է զենքի և ռազմական տեխնոլոգիաների վաճառքը Ռուսաստանին, սակայն միայն նոր կնքվելիք գործարքների համար։ Նախկին գործարքներն իրագործվելու են, այսպես օրինակ Ռուսաստանն այդուամենայնիվ ստանալու է ֆրանսիական Միստրալ համակարգերը։ Փորձագետները նկատում են, որ Եվրամիության այս երրորդ փուլի պատժամիջոցների փաթեթը ավելի խիստ է, քան ամերիկյանը, այսպես ամերիկյանում չկա Սբերբանկը։ Հիշեցնեմ, Եվրամիությունը Ռուսաստանի համար մեկ առևտրատնտեսական գործընկերն է։ Տնտեսագետների կարծիքով պատժամիջոցների արդյունքում միայն առաջկա երկու տարում Ռուսաստանի տնտեսությունը կկորցնի առնվազն 100 միլիարդ դոլար, ռուսական ռուբլը զգալիորեն կարժե զրկվի և կավելանա առանց այդ էլ հսկայական չափերի հասնող կապիտալի հոսքը Ռուսաստանից։ Իսկ նոր ներդրումների և ծրագրերի մասին կարելի է մոռանալ, քանի դեռ խիստ պատժամիջոցները գործում են, ընդ որում Եվրամիությունը նաև երրորդ երկրներին է կոչ արել միանալ պատժամիջոցներին։